Վրաստանի 11-րդ գումարման խորհրդարանը ստանձնել է լիազորությունները։ Շալվա Պապուաշվիլին վերընտրվել է խորհրդարանի նախագահ։ Ելույթ ունենալով падգամավորների արչև նա հայտարարել է, որ իր պարտականությունները կատարելու է ի բարօրություն վրաց ժողովրդի։ Նիստին ներկա է եղել վրացական երազան կուսակցության պատվավոր նախագահ Բիդզինա Իվանիշվիլին։ Առաջին նիստին մասնակցել է միայն իշխող վրացական երազանքը, որն ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ստացել է ձայների մոտ 54%-ը և օրենսդիր մարմնի 150 մանդատից 89-ը։ Խորհրդարան անցած ընդդիմադիր ուժերը բոյկոտել են խորհրդարանի գործունեությունը։ Նորընտիր խորհրդարանի առաջին նիստին Եվրամիության և ԱՄՆ դեսպանները հրավիրված չեն եղել։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի չներկայանալու պատճառով խորհրդարանի առաջին նիստը բացել է ամենատարեց падգամավորը։ Ընդդիմադիր բոլոր կուսակցությունները հրաժարվել են մասնակցել նիստին, քանի որ հոկտեմբերին կայացած և նոր խորհրդարանը ձևավորած ընտրությունները համարում են կեղծած։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի հայտարարել է, որ խորհրդարանի նիստը հակասահմանադրական է։ Նա նշել է, որ ընտրության ընթացքում տեղ գտած ընտրակեղծիքները խարխլել են խորհրդարանի լեգիտիմությունը։ Զուրաբիշվիլին հիշեցրել է, որ իր բողոքը սահմանադրական դատարանում քննարկման փուլում է։ Վրաստանի նոր գումարման խորհրդարանի առաջին նիստին զուգահեռ օրենսդիրի շենքի մոտ շարունակվել են Երևանից մեկնարկած ցույցերը։ Ցուցարարները հավքիպներ են նետել խորհրդարանի շենքի վրա։ Դրսում ցուցարարները վանկարկել են ռուսներ և ստրուկներ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն Թուրքիայում է, Անկարայում նրան ընդունել է նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Նախատեսվում է, որ Էրդողան-Ռյուտե հանդիպման գլխավոր թեմաներից է լինելու ռուս-ուկրաինական հակամարտությունը, Անկարայի միջնորդական դերակատարումը, ինչպես նաև ՆԱՏՕ-ի դաշնակիցների միջև պաշտպանական գնումների խոչընդոտների վերացումը։ Հանդիպման օրակարգում է նաև ահաբեկչության դեմ պայքարի քաղաքականությունը։ Հանդիպումից առաջ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հայտարարել է, որ անկանխատեսելի աշխարհում Թուրքիան անգնահատելի ներդրում ունի Դաշնակից ուժեղացնելու նրա զսպող ուժը հարավային թևում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հանդիպել է նաև Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանի և ազգային պաշտպանության նախարար Յաշար Գյուլերի հետ։ Նախատեսվում է նաև նրա հանդիպումը Թուրքիայի պաշտպանական արդյունաբերության պաշտոնյաների հետ։ Միջազգային քրեական դատարանի կողմից Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի նկատմամբ ձերբակալման օրդերի տրամադրումը բավարար չէ, նա պետք է մահապատժի դատապարտվի, հայտարարել է իսլամական հեղափոխության գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին Բասիջ աշխարազորայինների հետ հանդիպման ժամանակ։ Թշնամին չի հաղթել Գազայում և Լիբանանում, այնինչ սիոնիստական ռեժիմն արել է այնտեղ, հաղթանակ չէ, դա ռազմական հանցագործություն է, մարդկանց տները ռմբակոծելը հաղթանակ չէ, ասել է Խամենեին։ Միացյալ Նահանգների կողմից Ուկրաինայի զինված ուժերին մատակարարվող հակահետևակային ականները, որոնք Օտտավայի կոնվենցիայով արգելված են ամբողջ աշխարհում, մեծ վտանգ են ներկայացնում քաղաքացիական բնակչության համար, հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը։ Նույնիսկ ռազմական գործողությունների դադարեցումից հետո այդ սարսափելի զինատեսակները կարող են վախի մեջ պահել մի քանի սերունդ, ասել է Գուտերեշը։ Նա նաև կոչ արել հետևել միջազգային իրավունքի նորմերին և հրաժարվել տվյալ զինատեսակի կիրառումից, քանի որ այն չափազանց անվերահսկելի է։ Պենտագոնի ղեկավարն ավելի վաղ հայտարարել էր, որ Ուկրաինայի զինված ուժերը պետք է պատասխանատու կերպով օգտագործեն ամբողջ աշխարհում արգելված հակահետևակային ականները։ Գերմանիայի սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը միաձայն որոշել է երկրի Բունդեստագի առաջիկա արտահերտ ընտրությունում կանցլերի պաշտոնում նորից առաջադրել Օլաֆ Շոլցին։ Այսօր տեղի են ունեցել կուսակցության նախագահության և խորհրդի նիստեր։ Որոշումը այժմ պետք է հաստատի կուսակցության համագումարը, որը նշանակված է հունվարի 11-ին։ Սոցիալ-դեմոկրատական կուսակցության մամուլի ասուլիսում Շոլցը հայտարարել է, որ աջակցում է Գերմանիայի պետբյուջեի փոխառություններից և ին տրամադրվող օգնության ֆինանսավորմանը։ Նա սակայն դեմ է արտահայտվել Ուկրաինայի Տաուրուս հերահար հրթիռների մատակարարմանը, ինչպես նաև Բեռլինի կողմից Կիևին տրամադրված ծանր զենքով Ռուսաստանի տարածքի խորքը գնդակոծելուն։ Նա նաև ընդգծել է, որ 2025 թվականին Ուկրաինային 22 միլիարդ եվրոյի չափով ռազմական օգնություն կտրամադրվի։ Բեռլինում տեղի ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ Օլաֆ Շոլցը հայտարարել է, ցանկանում է, որ սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը դառնա ամենաուժեղը, ինչպես դա եղավ 2021 թվականի վերջին համընդհանուր ընտրությունների ժամանակ։ Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Ժոզեփ Բորելն այցելել է Բեյրութի հիվանդանոցներից մեկը, հանդիպել բժշկական անձնակազմի և բուժառուներին։ Լրագրողների հետ զրույցում նա ընդգծել է հրադադարի հրատապության կարևորությունը։ Բորելը հայտարարել է, որ Լիբանանի կարողություններն անսահմանափակ չեն և հակամարտության շարունակությունը կարող է լուրջ հետևանքներ ունենալ տարբեր ոլորտների, այդ թվում առողջապահական համակարգի վրա։ Չեմ կարծում, որ որևէ բան կարող է արդարացնել պատերազմի շարունակությունը, հուսով եմ, որ այն մարդիկ, որոնք չեն ցանկանում
խաղաղություն եւ շարունակում են պատերազմել, հաշվետու կլինեն իրենց արածի համար, հայտարարել է Բորելը։ Ավելի վաղ ելույթ ունենալով Բեյրութում կայացած մամուլի ասուլիսում Ժոզեփ Բորելը հորդորել էր լիբանանյան ուժերին նախագահ ընտրել երկրում իշխանության երկամյա վակումին վերջ տալու համար։ Նա նաեւ խոստացել է 200 միլիոն եվրո աջակցություն ցուցաբերել լիբանանի զինված ուժերին։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարի խոսքով Ուկրաինային աջակցելու հարցում կարմիր գծեր չկան։ Նախագահ Մակրոնը հայտարարել է արդեն, որ միջազգային իրավունքի եւ իրավապաշտպանության տրամաբանության համաձայն ուկրաինացիները կարող են օգտագործել հեռահար հրթիռներ ռուսական տարածքում թիրախները խոցելու համար, որտեղից ռուսները հարձակումներ են գործում Ուկրաինայի դեմ, հայտարարել է արտգործնախարարը։ Նա հաստատել է, որ Ուկրաինան կարող է օգտագործել Ֆրանսիայի փոխանցած Scalp մեծ հեռահարության հրթիռները ռուսաստանի տարածքում ռազմական թիրախներ խոցելու համար։ Ժան-Նոել Բարոն հավելել է, որ Ֆրանսիան ՆԱՏՕ-ին Ուկրաինայի անդամակցության հարցը քննարկում է ռազմական դաշինքի մյուս անդամների հետ։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը Իզվեստիայի հետ զրույցում հայտնել է, որ Ռուսաստանն ակնկալում է Հայաստանը կմիանա Եվրասիայում հավասար ու անբաժանելի անվտանգության համակարգի մշակման համատեղ ջանքերին։ Նրա խոսքով հայ-ռուսական դաշնակցային փոխգործակցությունը, այդ թվում ՀԱՊ շրջանակում, իրական այլընտրանք գոյություն չունի։ Միաժամանակ նա հավելել է, որ Ռուսաստանը նախկինիպես հավատարիմ է Հայաստանի անվտանգության ապահովման իր պարտավորություններին, ինչպես երկկողմ ձևաչափով, այնպես էլ ՀԱՊԿ-ի գծով։ Դեսպանի խոսքով Մոսկվան հետաքրքրված է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ամուր խաղաղություն լինի։ Անդրադառնալով հայ-ռուսական առևտրատնտեսական հարաբերություններին, Կոպիրկինը նշել է, որ դրանց դինամիկ զարգացման կատալիզատորը մեծապես հանդիսանում է ԵԱՏՄ հարթակում համագործակցությունը։ Դիվանագետը խոսել է նաեւ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մասին, նշել, որպես կանոն ցանկացած խաղաղության պայմանագրի նախապատրաստում շատ դժվար եւ պատասխանատու գործընթաց է։ Բնականաբար Մոսկվայում հետաքրքրված են, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև հնարավորինս շուտ ամուր խաղաղություն հաստատվի։ Կարևոր է նաև, որ տարածաշրջանի համար այդ ճակատագրական փաստաթուղթը հիմնված լինի բոլոր փոխադարձ մտահոգությունների արդարացի լուծման վրա, առանց կողմերից որևէ մեկի համար դառնության, ասել է դեսպանը։ Եգիպտոսի Մարսա Ալամ քաղաքից հյուսիս գտնվող շրջանում զբոսանավ է խորտակվել։ Նավում եղել է 31 զբոսաշրջիկ եւ անձնակազմի 14 անդամ։ Փրկարարական աշխատանքներում ներգրավվել են ռազմածովային ուժեր եւ մեկ ուղաթիռ։ Լրատվամիջոցները հայտնում են, որ խորտակված զբոսանավում եղած անձանցից 28-ը փրկվել է, 17-ն անհետ կորել, որոնումները շարունակվում են։ Ըստ տեղեկությունների, զբոսանավը Մարսա Ալամ քաղաքի Պորտ Գալիբ նավահանգստից ուղևորվում էր Հուրգադա։ Մերիներ Սիսյան, լուրեր։